Հուլիսի 16-ին Իջևանի Քանդակների այգու վերաիմաստավորում ծրագրի շրջանակներում կայացավ Մարդամեջ 2021 ծրագրի հերթական միջոցառումը, այս անգամ համայնքների խոշորացման վերաբերյալ։ Օրվա քննարկումը նպատակ ուներ բարձրացնելու քաղաքացիների իրազեկվածության մակարդակը համայնքների խոշորացման վերաբերյալ։ Ծրագրին իրականացվում է Հանրային մասնակցություն տեղական ինքնակառավարման ընդհանուր ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը հնգամյա է, հիմնական նպատակն է ակտիվացնել քաղաքացիների ներգրավվածությունը տեղական ինքնակառավարման մարմինների հետ հարաբերություններում և որոշումների կայացման գործընթացում։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց համայնքների խոշորացման հնարավորությունները, հարաբերությունները և հնարավոր ռիսկերը։ Ներկաները նաև հնարավորություն ունեցան իրենց հարցերն ուղղելու տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցչին և համընդհանուր քննարկման միջոցով ստանալ հուզող հարցերի պատասխանները։ Մարդամեջ 2021 ծրագրի շրջանակներում ֆինանսավորող քանդակների այգու վերաիմաստավորում ծրագրի հերթական միջոցառումն է այսօր։ Այս շաբաթ ունեցանք երկու միջոցառում՝ կրթական և հանրային, այսօր հանրային թեմայով։ Այսօր խոսելու ենք համայնքների խոշորացման մասին։ Ոչ ֆորմալ քննարկումների շրջանակներում փորձում ենք հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում համայնքների խոշորացումը, քանզի սպասում է շուտով Իջևան համայնքի խոշորացումը։ Հրավիրել ենք տիմ ներկայացուցիչ մեր ավականներից Մատինյան Արմանին և քննարկման միջոցով հուսով ենք, որ կստանանք բոլոր հարցերի պատասխանները, թե ինչ է սպասվում, ինչպիսի փոփոխություններ են լինելու։ Քանդակների այգու վերաիմաստավորում ծրագրի նպատակն է Իջևան քաղաքում գտնվող քանդակների այգին դարձնել հանրային միջոցառումների, մասնավորապես ոչ ֆորմալ կրթական միջոցառումների, բաց դասերի, դասախոսությունների, tedtalk-երի ու հանրային քննարկումների եւ այլ նմանատիպ միջոցառումների կազմակերպման այլընտրանքային միջավայր։ Մեր միջոցառումները շարունակական են լինելու, ինչպես նախկինում եւ ասել էինք, մենք իրականացնելու ենք հանրային եւ կրթական թեմաներով ծրագրեր, միջոցառումներ եւ հասնել ենք մեր նպատակին, որը սահմանել ենք մարտ ամսին Իջևանի հանրային այս տարածքները, որը այսօր քանդակների այգին է, դարձնել ոչ ֆորմալ հանրային եւ կրթական միջոցառումների այլընտրանքային միջավայր։